Չիկներ ջան, ձեզ եմ ուզում ներկայացնել մեր ֆիրմայի հրաշք պրոդուկցիայից մի շարք, որը գնել եմ ձագուկիս համար, անակնկալ ամանորյա, մեր քնազգեստներն ա մեր, աղջիկներ, բալիկս 7 տարեկան ա, ինձ թվում ա, իր ռազմերով կգա, բամբակա նշեմ մաքուր, ու տեսեք ինչ զաշիտայով ա գալիս. Ասեմ, որ ներքնազգեստը վազվրատի ենթակա չի, աղջիկներ, այնպես որ ռազմերի հարցում պիտի շատ ու շատ իր լինեք, որպիսի ճիշտ կրահեք, տեսեք ինձ սիրուն ա, աղջիկներ, ինչ անու շոտ ընգավ, աղջիկ երեխու համար եմ պատվիրել, սենց հատուկ պաշպանով, մի հատ էլ էսի կարավ եմ բացել, սա էլ, ոյ, տեսնենք իրավետ, այս էլ ուրիշ նկարներով ա գալիս, աղջիկներ, տեսեք ինձ սիրուն, ամանորյա նվերներ, ինչու ոչ, մաքուր բամբակից և մեր խորհրդանշով այս տարվա, ցուլիկով, ցուլն այս տարի, շատ գեղեցիկ, տեսեք, երեք հատ ա գնում ուպակովկայի մեջ, համ մաչելի, աղջիկներ, համ բարձր որակով, այնպես որ արտիկուլաներն էլ կարելի ընդհատում, եթե հարցեր լինեն, ասեք կնշենք անպայման արտիկուլաները, ցայլ նվեր են վերցրել, չեմ ուզում բացեմ, ավելի փոքրիկ տարիքի, սրանք էլ մուգ գույնի են, բոլորիդ հաճելի գնումներ եմ ախտում։